Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հարգելի գործընկերներ, նշված օրենքում փոփոխությունների փաթեթը բխում է ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեի հանձնարարականներից, ինչպես նաև Մարդուրանքների Եվրոպական դատարանի Վիրաբյանն ընդդեմ Հայաստանի խմբի գործերով վճիռների կատարման հրամայականից, որոնք են հիմնական փոփոխությունները, որ առաջարկում ենք։ Առաջին հերթին առաջարկում ենք, որպեսզի ձերբակալվածների պահման վայրը ընդունելիս բժշկական զննություն իրականացվի բոլոր դեպքերում, ոչ թե ինչպես ներկայում է մարմնական վնասվածք արձանագրելու դեպքում գործող օրենքով կարգավորումը այդպիսին է, ձերբակալված անձինք պետք է բժշկական զննության ենթարկվեն ԶՊՎ բերվելուց հետո ոչ ուշ, քան 3 ժամվա ընթացքում, իսկ կալանավորված անձինք կարանտինային բաժանմունք տեղափոխվելուց ոչ ուշ, քան 24 ժամվա ընթացքում։ Որպես հավելյալ լրացուցիչ երաշխիք նախատեսում ենք նաև հնարավորություն, որպեսզի բժշկական զննությանը կարողանա մասնակցի նաև ձերբակալված կամ կալանավորված անձի ընտրած բժիշկը։ Ներկայումս ներքին գործերի նախարարության ձերբակալվածների պահման վայրերում բժշկական զննությունը իրականացվում է շտապօգնության բժիշկների միջոցով եւ խոշտանգումների կանխարգելման կոմիտեն դա դիտել է որպես դրական պրակտիկա, դա արձանագրված է եղել կառավարության որոշման մակարդակով, հիմա մենք ցանկանում ենք դրան ավելի բարձր իրավական երաշխիք տալ եւ ամրագրել օրենքում եւ դա դիտել որպես միասնական ստանդարտ ձերբակալված անձանց պահման բոլոր վայրերի համար։ Առաջարկում է սահմանել նաև ձերբակալված եւ կալանավորված անձին բժշկական զննության ենթարկած բժշկի կողմից խոշտանգման կամ վատ վերաբերմունքի հետ կապված արձանագրության դեպքերը, որ դեպքերում է, որ բժիշկը պետք է կազմի նմանատիպ արձանագրությունը, եթե արկա է անձի ձերբակալված կամ կալանավորված անձի գրավոր կամ բանավոր հայտարարությունը կամ դիմումը կամ նմանատիպ նախանշաններ է հայտնաբերել ինքը բուժաշխատողը կամ ձերբակալվածների պահման վայրի վարչակազմի ծառայողներն են բուժաշխատողին դիմել եւ հայտնել նման ենթադրյալ վերաբերմունքի դեպքերի մասով։ Նախատեսում ենք նաև լիազորող նորմեր սահմանել, որով հնարավորություն կտրվի առողջապահության նախարարին, այսինքն լիազորություն կտրվի առողջապահության նախարարին սահմանել այդ արձանագրության ձևը եւ դրա լրացման կարգը։ Սահմանվում է նաև, որ լրացումից հետո նման արձանագրությունը պետք է ոչ ուշ, քան 24 ժամվա ընթացքում տեղեկացվի քննչական մարմնին եւ դատախազությանը հնարավորության դեպքում նաև էլեկտրոնային եղանակով, այս մասով ստացել ենք նաև պարոն Թորոսյանի առաջարկը, քննարկել ենք նաև առողջապահության նախարարության գործընկերների հետ, սկզբունքորեն ընդունելի է մեզ համար, ուղղակի զուտ տեխնիկական մակարդակով դա իմպլեմենտացնելու համար խնդրենք առաջինից երկրորդի ժամանակ իմպլեմենտացնենք եւ եթե հնարավոր է ուժի մեջ մտնելու ժամկետը մի փոքր ավելի ուշ սահմանենք զուտ տեխնիկական հասանելիություն ապահովելու համար, դա նաև առողջապահության նախարարության գործընկերների խնդրանքն էր։